Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն Օր հունիսի 14։ Տերը իր մեծ անունի համար իր ժողովրդին չի թողի, որովհետև Տերն ուզեց, որ ձեզ իր համար ժողովուրդ անե։ Առաջին Թագավորաց 12-րդ գլուխ 22-րդ խոսք։ Աստծո կողմից իր ժողովրդի ընտրությունն է պատճառը, որ նա հավատարիմ է մնում եւ չի լքում նրանց։ Նա ընտրեց նրանց իր սիրո պատճառով եւ սիրում է նրանց իր ընտրության պատճառով։ Իր բարի կամքն է նրանց ընտրված լինելու աղբյուրը եւ իր ընտրությունն է պատճառը, որ նրա հաճությունը նրանց հանդեպ շարունակվում է։ Եթե Աստված լքեր նրանց, դա կանպատվեր նրա մեծ անունը, որովհետև այդ դեպքում կամ կերևար, որ նա սխալվել է իր ընտրության մեջ, կամ որ փոփոխական ու անհաստատ է իր սիրո մեջ։ Աստծո սիրո փառավոր առանձնահատկությունն այն է, որ այն երբեք չի փոխվում եւ այդ փառքը նա երբեք չի արատավորի։ Տիրոջ նախկին սիրառատ ողորմությունների բոլոր հիշողություններով մենք կարող ենք վստահ լինել, որ նա չի լքի մեզ։ Նա, ով այնքան հեռու գնաց, որ մեզ իր ժողովուրդը դարձրեց, չի վերացնի իր շնորհի գործը։ Նա մեզ համար այդքան մեծ հրաշքներ չի գործել, որպեսզի վերջում թողնի մեզ։ Նրա որդին Տեր Հիսուսը մահացավ մեզ համար, եւ մենք կարող ենք վստահ լինել, որ նա իզուր չի մահացել։ Մի՞թե նա կարող է լքել նրանց, որոնց համար իր արյունը թափեց։ Քանի որ մինչ այժմ Աստծուն հաճելի էր ընտրել եւ փրկել մեզ, նրան հաճելի է նաեւ շարունակել օրհնել մեզ։ Մեր Տեր Հիսուսը փոփոխական չէ իր սիրո մեջ։ Նա սիրեց իրեններին եւ սիրում է նրանց մինչեւ վերջ։